Ողջույն բոլորին, օրվա խորհուրդն է դեկտեմբերի 8-ի համար, բոլոր նշանների մասին։ Ժամերը լինում են և էկրանին, և մեկնաբանության բաժնում։ Կանխատեսումը կարող նայել և ձեր արևային, և լուսնային, և ասցինդենտի նշանը։ Նաև եթե հետաքրքրում է, բաժանորդագրվեք ալիքին։ Խոյեր։ Օրը սկսեք աշխատավայրը կարգի բերելով։ Փորձեք լսել ձեր շրջապատի ավելի փորձառու մարդկանց։ Նրանց խորհուրդներն ու աջակցությունը հենց այն է, ինչ ձեզ իսկապես անհրաժեշտ է հենց հիմա։ Տղամարդկանց համար։ Այսօր փորձեք լսել ձեր սիրելիների խորհուրդները և հաշվի առնել ուրիշների կարծիքները, նույնիսկ եթե դա դժվար է ձեզ համար։ Դա կարող է նույնիսկ ստիպել ձեզ մի փոքր նյարդայնանալ։ Փորձեք հանգստանալ, սովորեք հարգել և ընդունել ուրիշների կարծիքը։ Կանանց համար։ Ուշադրություն դարձեք մտերիմ ու սիրելի մարդկանց։ Եթե ծնողներ ձեզանից հեռու են ապրում, աշխատեք ժամանակ գտնել նրանց այցելելու համար։ Պետք է ֆինանսական աջակցություն ցուցաբերել ձեր երեխաներին, եթե հնարավոր է դա արեք արագ և առանց ավելորդ հարցերի։ Եվ մի մոռացեք ձեր զուգընկերոջ մասին, նա նույնպես ուշադրության և խնամքի կարիք ունի։ Անձնական կյանք։ Խոհերի կյանքում խնդիր կա, որը պետք է լուծվի։ Փորձեք հավաքել ձեր մտքերը և հնարավորինս շուտ զբաղվել այս հարցով։ Ձեր սիրելին հաճույքով կաջակցի ձեզ, եթե ամուրի եք ապանոր ծանոթության հնարավորություն կունենաք։ Ֆինանսներ։ Մտածեք ձեր սեփական բիզնեսը ստեղծելու համար։ Հիմա լավագույն ժամանակն է դա անելու համար։ Փաստաթղթերի հետ աշխատելիս եղեք ուշադիր և հաստատակամ։ Ձեր ֆինանսական վիճակը շուտով կարող է բարելավել, և ձեր նպատակներն իրականություն կդառնան։ Դուք կարիք ունեք մեկի, ում կարող եք վստահել։ Ձեր կարևոր ժամը 19:00-ից 20:00 է, իսկ գույնը դեղին է և վարդագույնը։ Հնարավոր են մարսողության հետ կապված խնդիրներ։ Ցուլեր։ Այսօր աշխատեք ավելի մեղմ ու ուշադիր լինել այլ մարդկանց նկատմամբ։ Սա ձեզ էլ է պետք, կարող եք վերականգնել ձեր հոգեկան անդորը։ Երեկոյան ժամանակ հատկացրեք ինքներդ ձեզ, գնացեք թատրոն կամ պարզապես զբոսնեք, սա էներգիա խլող օրվա հրաշալի ավարտը կլինի։ Տղամարդկանց համար, պետք է պլանավորեք ձեր օրը և կազմեք առաջադրանքների ցուցակը։ Այդպես ժամանակ կունենաք իրականացնելու այն ամենը, ինչ պլանավորել եք, միայն թե ստիպված չեք լինի դիմել ուրիշի օգնությանը։ Այլ մարդկանց մասնակցությունը կարող է զգալիորեն դանդաղեցնել գործընթացը, և այդ դեպքում դուք չեք կարողանա հասնել ձեր նպատակին սահմանված ժամկետում։ Այսօր կարող եք հույս դնել միայն ձեր վրա, և այդ ժամանակ ամեն ինչ կստացվի։ Կանանց համար, այսօր դուք կկարողանաք ավարտին հասցնել այն գործերը, որոնք երկար ժամանակ հետաձգում եք։ Փորձեք ավելի շատ ժամանակ անցկացնել սիրելիների հետ։ Կեսօրին մի պլանավորեք գործնական կամ ընկերական հանդիպումներ, դա կարող է հանգեցնել հարաբերությունների վատ տարածման։ Անձնական կյանք։ Այսօր շատ հաջողակ օր է։ Շատերի համար ընտանեկան հարաբերությունները բերում են ուրախություն և հաճույք։ Երեխաները ձեզ կուրախացնեն իրենց ձեռքբերումներով։ Ձեր սիրելին բառացիորեն կրում է ձեզ իր գրկում, հոգի է տանում ձեր մասին և պաշտպանում է ձեզ։ Փորձեք ոչ մեկին չպարտադրել ձեր կարծիքը, լսեք ուրիշներին, մի երթվեք և մի ստանձնեք պարտավորություններ։ Այսօր անհրաժեշտ է ավարտին հասցնել սկսած բոլոր աշխատանքները։ Ֆինանսներ։ Այսօր ֆինանսական ոլորտում բարենպաստ օր կլինի ձեզ համար։ Ձեր ֆինանսական վիճակը նկատելիորեն կբարելավի, կկարողանաք ավելին ձեզ թույլ տալ, հնարավոր են նաև մեծ ծախսեր։ Եկամուտների ավելացման շնորհիվ դուք կկարողանաք բարելավել ձեր և ձեր ընտանիքի բոլոր կարիքներն ու ցանկությունները։ Օրը բարենպաստ կլինի նոր նախագծերի համար։ Նրանք, ովքեր աշխատում են նույն տեղում, նույնպես կբարելավեն իրենց ֆինանսական դրությունը։ Թթվայնությունը կարող է ձեզ անհանգստացնել։ Բոլոր գործերն ավարտեք մինչև 15-15 րոպեն, իսկ գույնն է սպիտակը։ Եկվորյակներ, այսօր ոչ մի էական իրադարձություն չի լինի։ Իրականացրեք պլանավորված աշխատանքը, աշխատեք խուսափել նորամուծություններից։ Թող սա լինի ամենահանդարտ և սովորական օրը։ Զգուշ եղեք անծանոթների հետ շփվելիս, այսօր մեծ է խաբեբաների ու մանիպուլյատորների թակարդ ընկնելու հավանականությունը։ Տղամարդկանց համար, օրը նվիրեք տնային գործերին, հնարավոր են փոքր կոնֆլիկտներ ընտանիքի անդամների հետ, աշխատեք հանգստություն պահպանել և չարձագանքել սադրանքներին, դրանով կարող եք խուսափել լուրջ վեճերից։ Օրվա երկրորդ կեսը ավելի բարենպաստ կլինի, գուցե նույնիսկ անակնկալներ լինեն։ Պլանավորեք ռոմանտիկ ժամադրություն կամ հանդիպում ընկերների հետ։ Կանանց համար, երկվորյակների համար ամենաբարենպաստ օրը չէ մասնագիտական գործունեության համար։ Կդժվարանաք հավաքել ձեր մտքերը։ Դուք անընդհատ շտապում եք, հետևաբար ժամանակ չունեք որևէ բան անելու։
Աշխատեք պլանավորել բոլոր իրադարձությունները։ Այդ դեպքում սիրելիի հետ կոնֆլիկտային իրավիճակներ չեն լինի։ Այսօր շահավետ անցկացրեք ձեր օրը։ Գնացեք գեղեցկության սրահ և պարզապես հանգստացեք։ Դա ձեզ հիմա շատ է պետք։ Անձնական կյանք։ Օրվա առաջին կեսին երկվորյակները կարող են ունենալ նոր հաճելի ծանոթություններ, որոնք կհանգեցնեն սիրային ու ռոմանտիկ հարաբերություններին։ Այսօր կարող եք գլուխ հանել ցանկացած առաջադրանքից, այդ թվում աշխատանքային գործընթացում։ Այսօր զգուշ եղեք հնարավորեն վնասվածքներ։ Ֆինանսներ։ Այսօր կարող եք թեթև տարաձայնություններ ունենալ ընտանիքի և ընկերների հետ։ Դուք տարբեր կարծիքներ ունեք, հատկապես հանգստի նախասիրություններում։ Ամենայն հավանականությամբ չնախատեսված ծախսերի անհրաժեշտություն կառաջանա, ինչը էականորեն կվատթարացնի ֆինանսական վիճակը։ Դա ընտանիքում բացասաբար կընկալվի։ Ձեր կարևոր ժամերն են 17:20-ից մինչև 19:20 րոպեն, իսկ գույնը կարմիրը։ Կարող են առաջանալ մարսողության մի փոքր խնդիրներ։ Խեցգետիններ, ձեզ համար այսօր հագեցած կլինի բամբասանքներով ու քննարկումներով։ Ուշադրության առարկա կարող եք լինել դուք կամ ձեր շրջապատից որևէ մեկը։ Փորձեք չմասնակցել նման խոսակցություններին և գուցե այդ դեպքում ձեր անձը չքննարկվի։ Խոսքի ուժն այսօր անհավատալի ազդեցություն ունի։ Մի խափեք ու դատարկ հույսեր մի տվեք։ Եղեք ավելի բարի և ուշադիր մարդկանց նկատմամբ։ Դա կօգնի ձեզ նոր ընկերներ ձեռք բերել։ Տղամարդկանց համար այսօր դուք ինքներդ ձեզ անվստահ եք զգում, անհարկի վախեր ու կասկածներ կունենաք։ Դրա պատճառով ձեր ակտիվությունը կնվազի։ Նման տրամադրության ազդեցության տակ դուք չեք կարողանա արտահայտվել, ոչ ոք չի նկատի ձեր ունակությունները։ Իսկ ձեր գործընկերը կարող է կասկածներ ունենալ ձեզ հետ համագործակցության հեռանկարների վերաբերյալ։ Կանանց համար կեսօրից հետո կզբաղվեք տնային գործերով։ Ընդհանուր առմամբ օրը հանգիստ է։ Թերագնահատման պատճառով կարող եք մի փոքր կոնֆլիկտներ առաջանա, բայց ամեն ինչ արագ կհարթվի ու դժգոհություններ չեն մնա։ Անձնական կյանք։ Ամենայն հավանականությամբ խնդիրներ կունենաք անձնական հարաբերություններում, ընկերների նաև սիրելիների հետ։ Փորձեք ավելի ուշադիր և զգուշ լինել ձեր սիրելիի նկատմամբ։ Լսեք նրան և հասկացեք նրան, իսկ հետո կարող եք նվազագույնի հասցնել կոնֆլիկտների հավանականությունը։ Առօրյա աննշան անախորժությունները կարող են անսպասելի ծախսեր բերել։ Ուշադրություն դարձրեք երեխաներին։ Դուք կարող եք գցել կամ նաև բարձրացնել ձեր հեղինակությունը նրանց աչքերում։ Ֆինանսներ։ Խեցգետնի օրը իդեալական է գործնական շփման, փորձի փոխանակման, տեղեկություններ փնտրելու և գործողումների համար։ Բոլոր շփումները ձեզ օգուտ կտան, մի անտեսեք շփվելու հնարավորությունը։ Ձեր բոլոր ջանքերը կփսակվեն հաջողությամբ, ինչը լավ եկամուտ կբերի։ Կկարողանաք բայլավել ձեր ֆինանսական վիճակը։ Եթե ալկոհոլ եք օգտագործել, ապա մի նստեք խեկին։ Ձեր բարենպաստ ժամը 16-ից մինչև 17:00 է, իսկ գույնը սպիտակը։ Առուսներ, առուսի համար բարենպաստ շրջան են նոր բիզնեսներ կամ նախագծեր սկսելու և բարդ առաջադրանքներ իրականացնելու համար։ Հիմա շատ լավ ժամանակ է գործնական բանակցությունների և քննարկումների համար, դրանք կբերեն ցանկալի արդյունքներ։ Ամեն ինչ կստացվի այնպես, ինչպես պետք է։ Ձեր սիրելիի համար հաճելի անակնկալ պատրաստեք։ Տղամարդկանց համար ձեզ անբարենպաստ շրջան է սպասվում, կարող են լուրջ խնդիրներ առաջանալ։ Փորձեք խուսափել կոնֆլիկտային իրավիճակներից, թե մասնագիտական գործունեության մեջ, թե անձնական կյանքում։ Ավելի լավ է ժամանակավոր արձակուրդ գնաք։ Կանանց համար դուք պետք է մտածեք ձեր ծրագրերի մասին և որոշեք, թե կոնկրետ ինչ եք ուզում։ Միգուցե աշխատանքի բարձրացում կամ համագործակցության նոր եկամտաբեր առաջարկ ստանաք։ Փորձեք որոշումներ կայացնել առանց ավելորդ աղմուկի, հանգիստ գնահատեք իրավիճակը և կհասկանաք, թե որ ուղղությամբ շարժվել։ Կարող եք խոշոր գնումներ կատարել և ներդրումներ կատարել արտաքինի մեջ։ Անձնական կյանք։ Այսօր ամենաբարենպաստ օրը չէ ձեր սեքսուալությունը արտահայտելու համար։ Ձեր զուգընկերը մի փոքր վշտացած է և չի կարողանա ձեզ արժանի ուշադրություն դարձնել, և դա ձեզ երկուսիդ էլ հանգստանալու հնարավորություն չի տա։ Աշխատեք այս հիմքով կոնֆլիկտների մեջ չմտնել, աշխատեք ավելի խելամիտ լինել և հասկանալ ձեր սիրելին։ Առյուծ կանայք այսօր կարող են խանդի տեսարաններ սարքել, իսկ տղամարդիկ ընդհակառակը հակված են սիրախաղի։ Ֆինանսներ. Այսօր առուսները ստիպված կլինեն ճակատագրական որոշումներ կայացնել, որոնք կազդեն մասնագիտական գործունեության մեջ կարիերայի աճի ձեր հեռանկարների վրա։ Փորձեք չմտածված որոշումներ չկայացնել։ Պետք է կշռադատել ամեն ինչ,
հաշվի առնել բոլոր դրական եւ բացասական կողմերը եւ միայն այդ դեպքում կկարողանաք հասնել հաջողության, ստանալ բաղձալի առաջխաղացումը եւ իհարկե բարելավել ձեր ֆինանսական վիճակը։ Ձեր կարևոր ժամը 11-ից մինչեւ 14:00-ն է, իսկ գույնը սպիտակ է։ Զգուշացեք փոքր վնասվածքներից։ Կույսեր։ Կույսերի համար այսօր շատ բարենպաստ օր է, կյանքում ապագայի հանդեպ փոփոխությունների հիմքը դնելու համար։ Անկախ ձեր գործունեության ոլորտից, ձեր առջև բացվում են նոր, պայծառ ու հետաքրքիր հեռանկարներ։ Զգուշ եղեք, մի մասնակցեք գայթակղիչ, բայց անիմաստ արկածների։ Տղամարդկանց համար աշխատեք այսօր առանձնանալ ամբողջից։ Այսօր ձեր շրջապատում բացասաբար են տրամադրված ձեր թշնամիները, դա կարող է հանգեցնել անարդար քննադատության։ Արդարություն մի փնտրեք, այսօր դժվար թե այն գտնեք։ Դուք չեք կարողանա ինքնուրույն մաքրել այս աշխարհի չարիքից, բայց դուք կարող եք պաշտպանել ձեզ և ձեր ընտանիքին դրանից և դրանով չփչացնել ձեր տրամադրությունը։ Կանանց համար այսօր դուք բավականին պասիվ կլինեք, տեղի ունեցածի վրա ոչ մի ազդեցություն չեք կարող ունենալ։ Այնուամենայնիվ ձեռնպա մնացեք կարևոր որոշումներ կայացնելուց, թողեք դրանք վաղվա համար, երբ կկարողանաք ամեն ինչ կշռել և գիտակցել ձեր արարքների բոլոր հետևանքները։ Խնայեք ձեր էներգիան ռոմանտիկ հարաբերությունների համար, նոր բան մտածեք, զարմացրեք ձեր զուգընկերոջը, կազմակերպեք համատեղ արձակուրդ։ Անձնական կյանք, ձեր բարենպաստ շրջան է սպասվում, որը կազդի ձեր մասնագիտական և անձնական կյանքում։ Ձեզ սպասվում են նոր հետաքրքիր ծանոթություններ, որոնք ապագայում մեծ դեր կխաղան ձեր կյանքում։ Փորձեք ավելի շատ ժամանակ անցկացնել դրսում ձեր սիրելիի հետ, նա այժմ ուշադրության և խնամքի կարիք ունի։ Ֆինանսներ. Այսօր կարող է կտրուկ փոխվել ձեր կյանքը, զգուշ եղեք կոլեկտիվ գործողությունների մասնակցելիս, աշխատեք կենտրոնանալ միայն ձեր կարծիքի վրա, մի լսեք ուրիշներին, նրանք կարող են սխալվել, աշխատեք չխոսել ձեր ծրագրերի մասին, օրվա երկրորդ կեսը լի կլինի անհանգստություններով։ Իրադարձությունները, որոնք դուք նախատեսում եք այսօր, ապագայում դրամական եկամուտ կբերեն։ Ուշադիր եղեք մեքենա վարելիս, հրդեհներից, հետևեք ձեր հոդերին և մկաններին։ Ձեր կարևոր ժամն է 15-ից մինչև 16:00, իսկ գույնը մոխրագույնը։ Կշարքներ. Կշարքների համար բացվում են կարիերայի աճի և մասնագիտական գործունեության ակնառու նվաճումների նոր հեռանկարներ։ Չնայած այն հանգամանքին, որ այսօր ուղղակի առաջարկ չի հայտարարվի, դուք արդեն հիանալի հասկանում եք, որ շուտով բարենպաստ փոփոխություններ են լինելու։ Դուք պետք է սկսեք հավաքել անհրաժեշտ տեղեկատվական և նյութական բազան, շուտով դա ձեզ պետք կգա։ Տղամարդկանց համար օրվա առաջին կեսը պետք է տրամադրեք ձեր պլանների ու գաղափարների իրականացմանը։ Պարզապես աշխատեք չխոսել ձեր նպատակների մասին, այլապես ձեր բոլոր ջանքերն ապարդյուն կլինեն։ Մեծ ընտանի կենդանիների հետ վարվելիս զգուշ եղեք, նրանց պահվածքն այսօր կարող է անկանխատեսելի լինել, խուսափեք միս և ալկոհոլ օգտագործելուց։ Կանանց համար այսօր ձեր բարյությունը կարող է շրջվել ձեր դեմ և նախադեպ ստեղծել ծաղրի ու բամբասանքի համար։ Փորձեք ուշադրություն չդարձնել ուրիշներին, հանգիստ եզրակացություն արեք ներկա իրավիճակից և այլևս մի սխալվեք, միայն կշերտների անտարբերությունն ու արձագանքի բացակայությունը կօգնեն վիրավորողներին իրենց դնել իրենց տեղում։ Վստահ եղեք ինքներդ ձեզ վրա և ամեն ինչ կստացվի։ Անձնական կյանք, ձեր սիրելին սպասում է ձեր ուշադրությանը, նրա հետ ռոմանտիկ երեկո անցկացրեք, այսօր դա անհրաժեշտ է երկուսի տել, պետք է մտածել ընտանիք կազմելու մասին կամ պարզապես փորձել ինչ-որ անսովոր բան։ Ֆինանսներ. Այսօր ֆինանսական առումով բարենպաստ օր է, եկամուտների ավելացում և ֆինանսական վիճակի բարելավում կլինի։ Եթե կշերտները բավարար գումար չունեն իրենց ուզածը գնելու համար, կարող եք պարտք վերցնել, դուք կկարողանաք վերադարձնել ամեն ինչ։ Ձեր կարևոր ժամը 15-ից մինչև 16:00 է, իսկ գույնը կանաչը։ Զգուշ եղեք էլեկտրականության հետ աշխատելիս, նաև հրդեհից։ Կարիչներ, այսօր ստիպված կլինեք դժվար ընտրություն կատարել սեփական և հանրության շահերի միջև։ Աշխատեք խուսափել խարդախություններին մասնակցելուց, մի փորձեք մանիպուլյացիայի ենթարկել մարդկանց, վաղ թե ուշ արդարությունը կհաղթի և իրավիճակը ձեր օգտին չի ստացվի։ Պատերազմում ամեն ինչ լավ է, արտահայտությունն այսօր ձեզ չի սազում։ Տղամարդկանց համար կկարողանաք գործնականում կիրառել ձեր փորձն ու ձեռք բերած գիտելիքները ձեր նպատակներին հասնելու համար։ Մի փորձեք օգտագործել առաջադրանքների կատարման նոր մեթոդներ, վստահեք ապացուցված մեթոդին։ Կանանց համար
Առաջիկա շրջանը կարիճների համար բարենպաստ կլինի ինքնազարգացման ու անձնական աճի համար։ Եղեք զգույշ հոսանքի հետ աշխատելիս, հնարավոր են վնասվածքներ։ Ուշադրություն դարձրեք ձեր ստորագրած փաստաթղթերին և ուշադիր կարդացեք դրանք։ Երեկոն մենակ անցկացրեք ձեր մտքերի հետ։ Անձնական կյանք։ Հիմա ժամանակն է մեծ քայլ անելու դեպի ընտանիք կազմելու կամ, եթե ամուրի եք, նոր ռոմանտիկ հարաբերություններ սկսելու համար։ Փորձեք ընտրել այնպիսի գործողություններ, որոնք ձեզ հաճույք և ուրախություն կբերեն։ Գնացեք զբոսանքի կամ խնջույքի, սպորտով զբաղվեք, ժամանակ անցկացրեք ընտանիքի և սիրելիի հետ։ Ֆինանսներ. Այսօր կարիճները պետք է այնպիսի բաներ անեն, որոնք երկար ժամանակ հետաձգում եք։ Եթե պլանավորել եք այցելել պետական հաստատություն, ապա հաջողությամբ կավարտվի։ Հնարավոր է անսպասելի շահույթ կամ աշխատավարձի բարձրացում։ Եվ մի տխրեք, եթե երեկոյան պլանները տապալվեն, կարող եք միայնակ լավ ժամանակ անցկացնել։ Զգուշացեք էլեկտրական ապրանքներից և հրդեհից, նաև վթարներից, զգուշ վարեք մեքենան։ Ձեր կարևոր ժամը 14-ից մինչև 15:00-ն է, իսկ գույնը բաց նարնջագույնը։ Աղեղնավորներ, մի հապաղեք բարձրաձայնել ձեր գաղափարները, օգտագործեք ձեր փորձը, ավելացրեք մի քիչ խելք և ձեզ կլսեն։ Համարձակ եղեք, մի հրաժարվեք ձեր ցանկություններից, աղեղնավորը երբեմն կյանքում մեկ անգամ է նման հնարավորություն ստանում։ Տղամարդկանց համար, այսօր վճռական կլինեք և մեկ մղումով կհասնեք ցանկալի արդյունքի։ Փորձեք ձերբազատվել ավելորդ բաներից ու ծանրաբեռնված հարաբերություններից։ Եթե ձեր ճանապարհին դժվարություններ են առաջանում, մի կորցրեք ձեզ և մի մեղադրեք ճակատագրին։ Փորձեք ինչ-որ բան փոխել, գուցե նույնիսկ վերանայեք ձեր արժեքները։ Ամեն ինչ ձեր ձեռքերում է։ Կանանց համար, տրամադրության հանկարծակի փոփոխություններ կլինեն։ Դա կուղեկցվի քնքոտությամբ, ակտիվության նվազմամբ և հոգնածության ավելացմամբ։ Այսօր կարևոր որոշումներ մի կայացրեք, բոլոր կարևոր գործերն ու փաստաթղթերը թողեք վաղվան։ Մի համաձայնեք գործնական հանդիպումներ անցկացնել նոր գործընկերների հետ։ Ձեր աշխատանքում հավատարիմ մնացեք ավանդական մեթոդներին, երեկոն անցկացրեք խաղաղության և մենության մեջ, ձեզ հարկավոր է ուրիշներից ընդմիջում։ Անձնական կյանք, սիրո, հրաշալի, պայծառ զգացողությունը ջերմությամբ կլցնի ձեր հոգին և ամեն օր կլցվի երջանկությամբ, անակնկալներով և ուրախությամբ։ Պարզապես աշխատեք շատ հեռու չթռչել, երբեմն պետք է վայրեջք կատարել և վայելել այն ամենը, ինչ տեղի է ունենում։ Շատ հեռու մի մտածեք, վայելեք այստեղ և հիմա։ Ֆինանսներ. Դուք պետք է ավելի շատ միայնակ աշխատեք և ավելի քիչ մասնակցեք կոլեկտիվ նախագծերին։ Խուսափեք կարևոր որոշումներ կայացնելուց։ Ձեր ֆինանսական վիճակը շատ անկայուն վիճակում է և կարող է վատթարանալ նույնիսկ փոքր սխալի պատճառով։ Ձեր կարևոր ժամերն են 15-ից մինչև 16:00։ Խուսափեք կանաչ գույնից։ Հնարավոր են վնասվածքներ, զգուշ եղեք։ Այդեղ ջուրներ։ Այսօր փորձեք զսպել ձեր էմոցիաները, չնայած որ դրանք արտահայտելու մեծ ցանկություն կառաջանա։ Նախապատվությունը տվեք կառուցողական երկխոսությանը։ Ձևակերպեք ձեր ցանկություններն ու նախասիրությունները։ Այսօր ձեզ համար լավ է ավելի շատ ժամանակ անցկացնել դրսում։ Վերանայեք օրվա պլանները, գուցե ավելի լավ կլիներ ընտանեկան զբոսանք կազմակերպել այգում։ Տղամարդկանց համար, ստիպված կլինեք լուծել ժառանգական կամ ընտանեկան խնդիրները, աշխատեք չկորցնել ձեր հավատքը և մնալ դրական, սա կօգնի ձեզ հաղթահարել դժվար իրավիճակները։ Մի դիմեք ոչ ոքին, իրենց խորհուրդներին նույնպես, լսեք ձեր 6-րդ զգայարանին, այն ձեզ կասի ճիշտ որոշումը։ Կանանց համար, այդ աղջիկներին դուր չի գալիս, եթե նրանք փորձում են սահմանափակել իրենց ինչ-որ բանում։ Ցանկացած արգելք ստիպում է հակառակն անել։ Փորձեք չընկնել կոնֆլիկտների մեջ։ Մտածեք, միգուցե ձեր շրջապատը պարզապես փորձում է պաշտպանել ձեզ սխալվելուց, պաշտպանելով ձեզ այս կերպ, և ոչ թե փորձում է պարտադրել իրենց կարծիքը։ Այսօր մեծ է սխալի հավանականությունը, որը կհանգեցնի տհաճ հետևանքների։ Փորձեք լսել սիրելիների խորհուրդները, նրանք կօգնեն ձեզ։ Անձնական կյանք. Այս աղջիկների կյանքում գալիս է մի պահ, երբ անհրաժեշտ է մոռանալ մենության մասին։ Դուք ուշադրության կենտրոնում եք, ունեք նոր հետաքրքիր գաղափարներ և չեք կարող բաց թողնել նախաձեռնությունը։ Փորձեք հնարավորինս հաճախ մասնակցել միջոցառումներին, այցելել վայրեր, որտեղ հետաքրքիր է ու զվարճալի։ Միգուցե այնտեղ ձեզ նոր ռոմանտիկ հարաբերություններ կսպասեն։ Ֆինանսներ. Այսօր կվերադարձնեն հին պարտքերը և այդպիսով անսպասելի եկամուտ կստանաք։ Այսօր ձեր մասնագիտական գործունեության մեջ հաջողության հասնելու հավանականությունը շատ մեծ է։
Փորձեք օգտվել դրանից։ Երեկոյան ձեզան սպասելի, բայց հաճելի հանդիպումներ են սպասվում, որոնցից գոհ կմնաք։ Ամեն ինչ պլանավորեք մինչև երեկոյան ժամը 17:00-ն։ Իսկ ձեր գույնն այսօրվա գինու կարմիրը։ Ջրհոսներ, դժվարությունների կհանդիպեք գործընկերների և մտերիմների հետ շփվելու, հուզական անկայունության, բամբասանքների և անվերջ դատարկ խոսակցությունների հետ կապված։ Այսօր կարևոր որոշումներ մի կայացրեք և փորձեք չմասնակցել պայմանագրերի և փաստաթղթերի ստորագրմանը։ Դա լավ արդյունքներ չի բերի։ Տղամարդկանց համար, ձեր կյանքում բարենպաստ շրջան է սկսվում։ Շուտ ամեն ինչ շատ ավելի լավ կստացվի, քան կարող էիք պատկերացնել։ Կանանց համար, այսօր ջրհոսներն ավելի գրավիչ ու կանացի են, քան երբևէ։ Լույսն ու ջերմությունը բառացիորեն բխում են ձեզանից։ Հրաշալի օր է ռոմանտիկ հանդիպումների համար։ Ձեր հարաբերությունները սիրելիի հետ հիանալի կլինեն։ Դուք հասկանում ու զգում եք միմյանց։ Եթե ձեր սիրտն ազատ է, ապա այսօր լուրջ զգացմունքների առաջացման հավանականությունը մեծ է։ Միգուցե ժամանակն է մտածել ընտանիք կազմելու մասին։ Բոլոր խնդիրները, որոնց մասին մտածում եք, հաջողությամբ կավարտվեն։ Անձնական կյանք, մոտ ապագայում ամենայն հավանականությամբ կհայտնվի մարդ, ով կարող է դավաճանել ձեզ։ Հնարավորինս ուշադիր եղեք, ձեր իմաստությունն ու փորձը կարող են օգնել ձեզ անմիջապես ճանաչել այն։ Թույլ մի տվեք, որ նա մոտենա ձեզ։ Եթե ձեր զգացմունքներին չզսպեք, ապա ձեզ սպասվում է երկար տառապանք և տանջանք։ Թույլ մի տվեք, որ դա տեղի ունենա, և ամեն դեպքում հիշեք սա ձեր մասնագիտական և հասարակական կյանքում։ Ֆինանսներ. Օրը բարենպաստ կլինի աշխատանքի կամ եկամտի նոր աղբյուրների ակտիվ որոնման համար։ Դուք կարող եք զգալի օգնություն ստանալ ձեր ընտանիքից և ընկերներից, ներառյալ ձեր սիրելին։ Դուք կարող եք օրը նվիրել հոբիին, գնումներ կատարել կամ պարզապես ժամանակ անցկացնել ընտանիքի շրջապատում։ Հնարավոր է մրսածություն կամ տաքության բարձրացում։ Ձեր կարևոր ժամը 10-ից մինչև 11-ն է, իսկ գույնը՝ կիտրոնագույնը։ Ձկներ, կկարողանաք կառավարել նյութական ռեսուրսները և նույնիսկ շահարկել ուրիշներին։ Անսպասելի խնդիրներ չեն լինի, եթե դուք պահանջկոտ եք ձեր հանդեպ և գիտեք, թե ինչպես վարվել ցանկալի արդյունքների հասնելու ճանապարհին առկա խոչընդոտների հետ, ապա ձեր հաջողությունը երաշխավորված է։ Տղամարդկանց համար, ձեզ հաջողություն է սպասվում ձեր բոլոր գործերում, կարող եք վստահորեն համաձայնվել ցանկացած գործարքի կամ մասնակցել բանակցություններին։ Հին ծանոթների, հարազատների կամ գործընկերների հետ ցանկացած շփում կարող է հանգեցնել շահույթի կամ նոր խոստումնալից նախագծերի։ Կանանց համար, եթե ձկներն ունեն ծրագիր, որոնք դուք չկարողացաք կամ վախենում եք իրականացնել, ապա հիմա այն ժամանակն է, երբ պետք է դա կրկին անեք։ Ձեր քրտնաջան աշխատանքի շնորհիվ կբարձրանա ձեր հեղինակությունը գործընկերների և ղեկավարության շրջանում։ Երեկոյան հնարավոր են հաճելի ծանոթություններ և ռոմանտիկ հանդիպումներ։ Անձնական կյանք, ձկների հմայքը չի կարող անտարբեր թողնել ոչ մեկին։ Գալիս է մի պահ, երբ կարող ես վայելել կյանքի յուրաքանչյուր օրը։ Ձեր սիրելին նորից ու նորից կզարմացնի ձեզ և կբացվի բոլորովին նոր կողմից։ Ռոմանտիկ տրամադրությունը շատ օգտակար կլինի, քանի որ ձեր զուգընկերը վճռական է ձեզ զարմացնելու համար։ Փորձեք հանգստանալ և վայելել, և այդ դեպքում երջանկության այս զգացումը ձեզ հետ կմնա շատ երկար։ Ֆինանսներ. Մասնագիտական գործունեության մեջ հանդիպող խնդիրները կպահանջեն ձեզանից առավելագույն ներգրավվածություն, պատասխանատվություն և կազմակերպվածություն։ Ձեր կարիերայի փոփոխությունը մոտ ապագայում կախված կլինի միայն ձեր գործողություններից։ Աշխատավայրում առաջ խաղացում և եկամուտների ավելացում հնարավոր է, եթե ջանքեր գործադրեք։ Լսեք ինքներդ ձեզ, ուշադրություն դարձեք ձեր առողջությանը և գոնե մի փոքր ժամանակ տրամադրեք ձեր ընտանիքին։ Ձեր այսօրվա կարևոր ժամը 14-ից մինչև 17:00-ն է, իսկ գույնը կարմիր է։ Այսքանը սիրելիներս, ձեզ հաճելի օր եմ մաղթում։